ريبيكا دويلس خاغوم ماما تشي فانل شي خاغوم اس فيرتشين انكمنر هاستفوتي مس خيتاراكوتسونا خيتاراكوتسون ինձ նստացրելեք մեղադրյալի աթոռին ու 4 կողմից ինձ մեղադրում եք։ Դու հիմա համաչում ես իմ արածի համար։ Ոնց որ մարդը սպանեմ, հա ինչ եմ արել։ Եթե մի անգամ ինձ գոնել լսեիր, հիմա խայտարակ քեզ չէի անի։ Կարող էր ինձ խորուրդ տալ, օգնել։ Հա վահեն սուրբ չի, բայց վահեն ես աշխարհի միակ մարդը, ով ինձ սիրում է։ Քեզ։ Տեսա։ Սրանք ինչ են։ Սրանք ինչ ոսկիներն են, պա։ Որտեղից ես գտել։ Բարև ձեզ։ Ես երևի անհարմար պահի եմ եկել։ Հա, Սարջան, շատ ճիշտ նկատեցիր, շատ անհարմար պահա։ Գնա հետո կգաս, հա։ Բայց ես որպես հյուր չեմ եկել։ Այսօր ինձ առաջարկեցիք, որ գամ ու ձեզ հետ ապրեմ։ Հա, ես սկզբում հրաժարվեցի, բայց հետո հետևեցի ձեր խորհրդին ու հիմա այստեղ եմ։ Բարի գալուստ քո տուն, աղջիկս։ Պապա, ես ինչ աստեղ կատարվում։ Բալես, դու այստեղ ես։ Տեր աստված, շնորհակալ եմ։